Ապրիլիսի վեր կոպտոնի խախտելով զինադադարի մասին համաձայնագրերը, Ադրբեջանի զինված ուժերը լայնածավալ ռազմական ագրեսիան սանձազերծել Լեռնային Ղարաբաղի եւ Ադրբեջանի միջև շփման գծի ողջ երկյանքով։ Ծանր հրետանու, տանկերի եւ օդուժի հարձակման թիրախ են դարձրել Լեռնային Ղարաբաղի պաշտպանական բանակի դիրքերը, քաղաքացիական օբյեկտները եւ բնակավայրերը, որի արդյունքում ունենք նաեւ զոհեր։ Առաջարկում եմ 1 ռուբլ լրությամբ հարգել մեր նահատակների հիշատակը։ Շնորհակալություն հստեք։ Հիմա ուզում եմ ձայնը փոխանցել պաշտպանության նախարար պարոն Օհանյանին, ներկայացնի իրավիճակի մասին համասեքսիայի համշեր։ Պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, հարգելի հայրենակիցներ, Ադրբեջանի կողմից սանձազերծված գործողությունները աննախադեպ էին ոչ միայն 1994 թվականի զինադադարից հետո, այլ ընդհանրապես Ղարաբաղյան առաջի պատերազմի համեմատ, հաշվի առնելով մի քանի հանգամանքներ։ Առաջի հերթին ռազմական տեսանկյունից, որ շփման գծի ողջ երկայնքով կիրառվող կրակի խտությունը, կիրառվող զինատեսակների եւ ռազմական տեխնիկայի տեսակները, որի մասին նաեւ պարբերաբար իրազեկվել է մեր հանրությունը, ներգրաված ուժերի եւ միջոցների քանակը եւ նրանց շարունակական ծավալումը եւ մոտեցումը առաջնային գծին, ժամանակային համեմատության մեջ կորուստների մեծ քանակը, ընդ որում Ադրբեջանի Հանրապետության կորուստների քանակը համեմատած պաշտպանության բանակի կորուստներին բազմակի էին, կարելի ասել շուրջ 10 անգամից ավել, հակամարտող ուժերի մարտական պատրաստության աստիճանը հրադադարից ի վեր, որովհետև բավականին լուրջ աշխատանքներ է տարվել բարեփոխումների եւ զինված ուժերի մարտունակության, մարտական կարողությունների բարձրացման ուղղությամբ, վարձկանների, ահաբեկիչների առկայությունը Ադրբեջանի Հանրապետության զինված ուժերի տարբեր ուղություններում կիրառման ընթացքում եւ նրանց ագրեսիվ գործողությունները, իրավական տեսանկյունից Ադրբեջանի կողմից սանձազերծված ագրեսիայի ակնհայտ բնույթը, որովհետև նույնիսկ եթե նրանք ասում են, որ նրանք պատասխանել են մեր գործողություններին, այդ բնույթի, այդ լայնամասշտաբությամբ իրականացվող գործողությունները թույլ է տալիս ասելու, որ դրանք նախորոք նախապատրաստված էին եւ ոչ համաչափ գործողություններ էին։ Ադրբեջանի զինծառայողների դիակների եւ ոչնչացված ռազմական տեխնիկայի առկայությունը Լեռնային Ղարաբաղի Հանրապետության տարածքում, որի մասին նաեւ մեր հանրությունը իրազեկվել է, հումանիտար տեսանկյունից ակնհայտ ռազմական հանցագործությունների առկայությունը, այսինքն խոշտանգումները, գլխատումները եւ սանձազերծված գործողությունների լայնամասշտաբ լինելը, հասարակական տեսանկյունից մեր համար, պարոն վարչապետ, ակնհայտ է մեր հասարակական համախմբումը եւ կամավորական շարժման պատրաստականությունը, կարելի ասել վերածնունդը, մեր հասարակության մեջ տիրող բարձր բարոյականական մթնոլորտը եւ նաեւ այն հերոսությունները, որ ցուցաբերել են պաշտպանության բանակի զինծառայողները եւ կամավորական շարժման ներկայացուցիչները, ազատամարտի վետերանները եւ մնացած ովքեր, որ Լեռնային Ղարաբաղ են մեկնել պաշտպանելու մեր հայրենիքի այդ հատվածը։ Եվ այդ հերոսությունների արդյունքում Ադրբեջանի Հանրապետությունը, կարելի ասել, ոչինչի չի հասել, նույնիսկ ռազմավարական առումով մեր տեղեկատվական դաշտում ներկայացված այն տեղեկությունները, որ մի քանի բնակավայրեր իրենց մոտ են գտնում, տվյալ բնակավայրերը Թալիշ, Նոր Սեյսուլան գյուղերը, ուրեմն գտնում են Լեռնային Ղարաբաղի պաշտպանության խորքում, մարտավարական առումով մի քանի վայրերում, Հարավում, Կենտրոնում եւ Հյուսիսում ավելի լայնամասշտաբ իրականացված եւ թեժ կետերում վերահսկողությունը, նախաձեռնությունը եւ կրակային խոցման հնարավորությունները գտնվում են պաշտպանության բանակի
համապատասխան ստորաբաժանումների վերահսկողության ներքո։ Եվ այս առումով մենք պետք է իհարկե ազգովի գլուխ խոնարհենք մեր զինվորների, մեր հրամանատարների և մեր կամավորականների, որոնց գործողությունների շնորհիվ մենք կարողացանք Ադրբեջանի Հանրապետության կողմից սանձազերծած գործողությունները ետմղել և օպերատիվ մարտավարական նախաձեռնությունը պահպանել պաշտպանության բանակի ստորաբաժանումների ձեռքում։ Այժմ պայմանավորվածություն է ձեռք բերվել, որովհետև գիտեք, որ Մոսկվայում հանդիպել են երկու պետությունների զինված ուժերի գլխավոր շտաբի պետերը կրակի դադարեցման ուղղությամբ և Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պաշտպանության բանակի փոխօգնության պայմանավորվածության շրջանակներում Հայաստանի Հանրապետությունից կամավորական շարժման, ինչպես նաև համապատասխան միջոցառումների իրականացման պայմաններում այսօր պաշտպանության բանակի մարտունակության աստիճանը, նրա մարտական կարողությունները, պաշտպանության ընդհանուր առմամբ ձևավորված դասավորվածությունը, պաշտպանության բանակի ծավալումը համապատասխան հատվածներում և նրա պատրաստականության աստիճանը թույլ են տալիս ասելու, որ նրանք պատրաստ են այսօր պատրաստության և ոչ միայն պատրաստության, այլ հակառակորդի կողմից հետագա գործողությունների կանխարգելման ուղղության արձագանքման ցանկացած գործողությունների և կարող եմ ասել դեռ ավելին։ Շնորհակալություն, Սիրան Ուշիչ։ Այս ագրեսիան ևս մեկ անգամ ապացուցեց Սփյուռքի, Արցախի և մայր հայրենիքի եռամայրության ամրությունը։